Անգլերեն 4-րդ դասարան, դաս 5-ց է։ I եւ i տառերի կապակցությունը կարդում ենք I. Thai, lie, pie, diet. Study the words. Սովորենք բառերը. A job. Աշխատանք. A secretary. Քարտուղար. To start. Սկսել. To finish. Ավարտել. To stay. Մնալ. To be happy. Երջանիկ լինել կամ ուրախ լինել. To visit. Այցելել. Early. Շուտ. Late. Ուշ. Interesting. Հետաքրքիր. My uncle Sam. Իմ քերի Սեմը. My uncle Sam lives in London. Իմ քերի Սեմը ապրում է Լոնդոնում. He has a wife, a son and a daughter. Նա ունի կին, որդի և դուստր. He is a teacher. Նա ուսուցիչ է. He gets up early and has breakfast at 7 o'clock. Նա արթնանում է վաղ և նախաճաշում է ժամը 7-ին. He starts his work at 8 o'clock and finishes it at 4 o'clock. Նա սկսում է իր աշխատանքը ժամը 8-ին և ավարտում ժամը 4-ին. He likes his job, but he doesn't go to work every day. Նա սիրում է իր աշխատանքը, բայց չի գնում աշխատանքի ամեն օր. On Wednesdays, he stays at home. Հինգշաբթի օրերը նա մնում է տանը. His wife, my aunt Anne, is a secretary. Նրա կինը, իմ հորակույր Աննան, քարտուղարուհի է. Her work starts at 8 o'clock. Նրա աշխատանքը սկսվում է ժամը 10-ին. He doesn't get up early and doesn't have breakfast. Նա վաղ չի արթնանում և չի նախաճաշում. She has a sandwich for lunch at 12 o'clock. Նա մեկ բուտերբրոդ է ուտում ընդմիջման ժամանակ, ժամը 12-ին. She finishes her work at 7 o'clock and comes home late. Նա ավարտում է իր աշխատանքը ժամը 7-ին և վերադառնում է տուն ուշ. She likes her job. Because it's very interesting. Նա սիրում է իր աշխատանքը, որովհետև այն շատ հետաքրքիր է. In the evening after work, she likes to sit in their garden with her husband. Երեկոյան աշխատանքից հետո նա սիրում է նստել պարտեզում իր ամուսնու հետ. My uncle grows many nice flowers there. Իմ քերին այնտեղ աճեցնում է շատ գեղեցիկ ծաղիկներ. At weekends, they usually visit their parents. Հանգստյան օրերին նրանք սովորաբար այցելում են իրենց ծնողներին. My cousins love their grandmother and grandfather very much and are always happy to see them. Իմ զարմիկները սիրում են իրենց տատիկ-պապիկներին շատ և միշտ ուրախ են տեսնել նրանց. Վարժություն 9. True or false. Ճիշտ է թե սխալ. My uncle Sam has a wife. Իմ քերի Սեմը ունի կին. A son and a daughter. Որդի և դուստր. Ճիշտ է, it's true. He doesn't get up early and doesn't have breakfast. Նա վաղ չի արթնանում և չի նախաճաշում, սխալ է, it's false. He likes his job. Նա սիրում է իր աշխատանքը. It's true, ճիշտ է. On Wednesday he goes to work. Հինգշաբթի օրերը նա գնում է աշխատանքի. Սխալ է, it's false. His wife is a doctor. Նրա կինը բժիշկ է. It's false, սխալ եմ. She doesn't like her job because it isn't interesting. Նա չի սիրում իր աշխատանքը, որովհետև դա հետաքրքիր չէ. Սխալ է, it's false. She has a sandwich for lunch at 12 o'clock. Նա ուտում է մի բուտերբրոդ լանչին, ընդմիջման ժամանակ, ժամը 12-ին. Ճիշտ է, it's true. She finishes her work at 7 o'clock. Ճիշտ է, it's true. In the evening after work, she likes to watch TV. Երեկոյան աշխատանքից հետո նա սիրում է դիտել հեռուստացույց. Սխալ է, it's false. Վարժություն 10. Make up sentences of the mixed words. Խառը բառերից կազմեք նախադասություններ. He has a wife, a son and a daughter. Երկրորդը, he starts his work at 8 o'clock. Նա սկսում է իր աշխատանքը ժամը 8-ին. He gets up early and has breakfast at 7 o'clock. Նա արթնանում է վաղ և նախաճաշում է ժամը 7-ին. He likes his job. Նա սիրում է իր աշխատանքը. On Wednesday, he stays
usually at home. 5-7 օրերը նա սովորաբար մնում է տանը. She likes to sit in the garden in the evening. Նա սիրում է նստել պարտեզում երեկոյան. They are always happy to see them. Նրանք միշտ երջանիկ են նրանց տեսնելու համար. Վարժություն 11. Complete the sentences about Uncle Sam. Լրացրեք Քերի Սեմի մասին նախադասությունները. Ես պարզապես կթարգմանեմ սրանք, դուք կլրացնեք, որովհետև դրանք դասից են. My Uncle Sam lives. Իմ Քերի Սեմն ապրում է. He has a, նա ունի. He is a, նա է. Խոսքը մասնագիտության մասին է. He gets up early and նա վաղ է արթնանում եւ he starts his work, նա սկսում է իր աշխատանքը. On Wednesday he 5-7 օրերը նա my uncle growls իմ քերին աճեցնում է. Վարժություն 12. Complete the sentences about Aunt Anne. Լրացրեք մորաքույր Աննայի մասին նախադասությունները. His wife my Aunt Anne is. Նրա կինը իմ մորաքույր Աննան. Խոսքը մասնագիտության մասին է, պետք է շարունակեք. She doesn't get up, նա չի արթնանում. She likes her work because, նա սիրում է իր աշխատանքը, որովհետև. She finishes her, նա ավարտում է. In the evening after work, she likes, երեկոյան աշխատանքից հետո նա սիրում է. Վարժություն 13. Answer the questions, պատասխանեք հարցերին. Հարցերին նույնպես չեմ պատասխանի, դարձյալ դասից են, պարզապես կթարգմանեմ հարցերը. Where does my uncle Sam live? Որտեղ է ապրում իմ քերի Սեմը? What is he? Ինչ է նա? Does he like his job? Նա սիրում է իր աշխատանքը. Why does he like it? Ինչու է սիրում? What does he do when he gets up? Ինչ է նա անում, երբ արթնանում է? When does he start work and when does he finish it? Երբ է նա սկսում իր աշխատանքը և երբ է ավարտում? Does he go to work every day? Ամեն օր գնում է աշխատանքի? When doesn't he go to work? Երբ նա չի գնում աշխատանքի? What does he do on Monday and Wednesday? Ինչ է նա անում 2-7 և 5-7 օրերը? What does his wife have for lunch? Ինչ է ուտում նրա կինը ընդմիջման ժամանակ? When does she start work and when does she finish it? Երբ է նա սկսում իր աշխատանքը և երբ է ավարտում? Does she like her job? Սիրում է նա իր աշխատանքը. Why does she like it? Ինչու է սիրում դա? What does she want to do in the evening? Ինչ է նա սիրում անել երեկոյան? Why does she like to sit in the garden? Ինչու է նա սիրում նստել պարտեզում? What do they usually do at weekends? Ինչ է նա սովորաբար անում հանգստյան օրերին? Ինչ են նրանք սովորաբար անում հանգստյան օրերին? Վարժություն 14. Fill in the missing letters. Լրացրեք բաց թողնված տառերը. Start, բաց է թողնված teen, secretary, բաց է թողնված առաջինը e, երկրորդը a, happy, բաց է թողնված p, visit, բաց է թողնված am, early, բաց է թողնված a տառը.